Այսօ աշակունյա 31 կոտորակին հասել մենք հրավիրվացենք Եվրոպա ներքնակներ նոր սրահի բացման շնորհանդեսին։ Սրահը ներկայացնում է իդեպ Հայաստանում արտադրված որակյալ օրթոպեդիկ ներքնակներ եւ մենք հիմա կպատմենք ձեզ ամեն ինչ նոր սրահի եւ տեսականում եւ նաեւ հյուրերի մասին։ Եվրոպա ներքնակների նորաբացխանոց սրահում Արշակունյաց 39 դրոփինգ հասցեում ներկայացնում ենք Եվրոպա ՍՊ-ն 2003 թվականից զբաղվում ենք ներքնակների արտադրությամբ առաջինը հայաստանյան շուկայում ով զբաղվել է ներքնակների արտադրությամբ այսօր արդեն մենք հսկայական տեսականի ներքնակների զսպանակավոր, առանց զսպանակների, ներքնակներն արտադրվում են Հայաստանում, ցանկացած չափերի, անհատական պատվերների համակարգ է գործում։ Իհարկե ունենք կատալոգային տարբերակ, ունենք Kaikech, imetrus.am, հնարավոր են նաև անհատական պատվերներ, ինչպես ասացի, այսինքն շերտերի դասավորվածության հնարավորություն, փոփոխություններ, արկա մոդելների վրա կտորի ընտրություն եւ մի շարք այլ տարբերակներ։ Ունենք ներքնակների տեսականի հատուկ երեխաների համար, նորատինների համար, կոկոսի եւ լատեքսի համադրությամբ, կոկոսի եւ սպունգի եւ մի շարք այլ տարբերակներ։ Պատվերները հաճախորդներին հանձնվում են 2-ից 3 օրվա ընթացքում։ Ի վերջո սպասում ենք ձեզ մեր խանութ սրահներում, այսօր արդեն նորաբաց Արշակունյաց 39 դրոփինգ հասցեում։ Ուրախ եմ ձեզ ողջունել մեր նորաբաց Եվրոպա ներքնակներ խանութ սրահում, մեր գործընկերների եւ այցելուներին հրավիրել ենք ծանոթանալու մեր արտադրանքին եւ լավ ժամանց անցկացնելու մեզ հետ։ Ես շնորհավորում եմ Եվրոպա ընկերության առհասարակ բոլոր հիմնադիրներին, բոլոր գործող անձանց, քանի որ նրանք իրականում բացի այն, որ ստեղծում են լավ ներքնակներ, որակյալ ներքնակներ, նրանք առաջին հերթին մի շատ կարևոր գործ են անում, հենց Հայաստանի Հանրապետությունում են արտադրում ներքնակները, ինչը մեզ համար շատ-շատ կարևոր է, ճիշտ է, հումքը ներմուծվում է դրսից, քանի որ այստեղ չկա, բայց ամեն դեպքում գործատու են, որակյալ արտադրանք ունեն եւ հրաշալի մարդիկ են իրականում։ Ես շնորհավորում եմ նրանց խանութի բացման կապակցությամբ, արդեն երկրորդ խանութն է բացվում եւ ես ուրախ եմ, որ իմ փոքրիկ ներդրում ունեց այս գեղեցիկ գործում։ Ես նրանց մաղթում եմ, որպեսզի նրանց վաճառքը ոչ թե կրկնապատկվի, այլ քառապատկվի։ Ցանկանում եմ կանաչ ճանապարհ, շնորհակալ եմ, որ այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելա, թույլա տալիս էս գեղեցիկ երեկոն այսօր վայելել։ Նաև շնորհավորում եմ մեր ժողովրդին, որ հնարավորություն ունեն ձեռք բերել նման որակյալ ներքնակներ։ Ես վստահ եմ, որ շատ հաճախորդներ են լինելու, որովհետև թե գնայինով, թե որակապես, էապես տարբերվում է շուկայում առկա մնացած այլ առաջարկներից։ Two, three.